Ողջույն հարգելի բարեկամներ, Արարատ Հոլ ռեստորան, Արարատյան խոհանոց, սա վայրն է եւ առիթը այսօրվա մեր հանդիպման։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, շնորհակալ եմ, որ հետևում եք մեր հաղորդումներին։ Նորից եւ նորից ես չեմ օգնի նշել, որ ձեր բոլոր արձագանքները, ձեր բոլոր առաջարկությունները եւ դիտողությունները օգնում են մեր հաղորդումները ել ավելի մատչելի, ել ավելի լավ որակյալ լինելուն։ Շարունակեք հետևել մեզ եւ օգնեք ձեր խորհուրդներով։ Բարեկամներ, այսօր եւս մենք պատրաստելու ենք մի կերակրատեսակ մեր ազգային, աշխարհի ամենահամեղ եւ ամենաարևաբույր խոհանոցից մի կերակրատեսակ, որը կոչվում է շոգեխաշու կարմիր լոբով։ Սա մեր ավանդական կերակրատեսակներից է եւ մի լավ եւ հետաքրքիր բաղադրատոմս ունի, որի մեջ ներառվում են հետևյալ մթերքները. կարմիր խաշված լոբի, գարան համեմված միս, գլուխ սող, տոմատ մածուկ եւ բամիա։ Իհարկե յուղ կամ նախկինում դմակ կամ ձետ։ Մենք այսօր օգտագործելու ենք ձետ, բարեկամներ։ Կերակրատեսակը պատրաստվում է եւ տապակման եւ շոգեխաշման միջոցով, այսինքն ընտրված է երկու ջերմային մշակման եղանակ։ Եթե շոգեխաշու, ապա իհարկե գոլորշուրա նաեւ գոլորշով պետք է խաշվի։ Պատրաստելու համար վերցրեցինք, ինչպես արդեն նշեցի, նախորոք համեմված գարան միս։ Գարան միսը համեմում ենք մենք սպիտակ բերդաշեն գինով, աղով, պղպեղով, ծոթրինով եւ մի քիչ ձեթով։ Ահա այս միսն է, դա մեկ բաժնի համար վերցրված։ Տապակում ենք շատ տաք տապակի մեջ, բարեկամներ։ Աշխատում ենք բոլոր կողմերից շտապ կեղևապատել։ Մինչ կեղևապատվի, մենք նախապատրաստենք կացան նախ, որի մեջ պետք է շոգեխաշենք, եւ իհարկե գլուխ սոխը, որ պետք է պատրաստենք սոխառած։ Սոխը երկար ձողիկների, առած սոխ ունի այս կերակրատեսակը, այսպես, միսը ուղղակի կեղևապատում ենք, բարեկամներ, դեռ չենք պատրաստում, այսինքն վերջնական պատրաստելը մենք պատրաստման այդ պրոցեսը հասցնելու ենք շոգեխաշման միջոցով։ Այդ կերևապատվելը հենց մենք այս տեսքն ենք համարում կերևապատված, ինքը կերևապատված է, բայց դեռ պատրաստ չէ։ Տեղադրում ենք կացայի մեջ, նույն տապակի մեջ կարող ենք պատրաստել սոխառած, սոխը նույնպես պետք է ենթարկվի տապակման ընդունված ձևին, այն է շտապ կերևապատել։ Նորից հիշեցնենք, շտապ կերևապատելը նպաստում է բոլոր սննդային արժեքները պահպանվի։ Նախապատրաստենք նաև բամյաները, իսկ բամյան ընտրում ենք նախ չափսերով, իր մատղաշությամբ, մատղաշ լինելու հանգամանքն ենք հաշվի առնում եւ պոչերից այսպես կտրում ենք, հեռացնում ենք ոչ պիտանի մասը,
շատ արագ է պատրաստում այս կերակը տեսակը, շատ արագ, եթե մենք ունենք կիսաֆաբրիկատ, իհարկե լոբին կարմիր պարտադիր պետք է խաշված լինի, կիսաֆաբրիկատը համարվում նաև համեմված գարան միսը, ասեն, որ այս կերակրատեսակը շատ գործածվում է Շիրակի մարզում, մեր պատմական Շիրակում ավելի շատ է հանդիպում այս կերակրատեսակը և սրա մի քիչ ավելի ջրիկ տեսակը, այսինքն շոգեխաշու, ոչ թե շոգեխաշու, այլ կճուճի մեջ պատրաստում են նորից լոբով և այլ համեմունքներով լոլիկի մազուտի հիմքի վրա, շատ հիանալի և շատ համեղ կերակրատեսակներ։ Ահա, ուզում եմ տեսնեք թեթև այսպես ոսկեգույն վիճակում սոխը, սա արդեն նշան է, որ պատրաստ է արդեն սոխարածը, ավելացնում ենք տոմատի մածուկ։ Մի քիչ սոխի հետ սոխ պատրաստվի, տաքանա, այդ ընթացքում ավելացնում ենք չոր ռեհանը կամ ասպրամը, ինչպես մենք արդեն կոչում ենք, չորացրած ասպրամ, չոր կծու կարմիր պղպեղ, խոշոր հատիկներով իհարկե, թողնում ենք, որ միգիչ են տապակվի, վերջ, ավելացնում ենք մսին, չմորանանք, որ կերակրատեսակը կոչվում է ջեր եփուկ, այսինքն այս կերակրատեսակը շոգեխաշելու ենք, դնում ենք կրակին, բարեկամներ, ավելացնում ենք խաշված, նախորոք խաշված կարմիր լոբին, մի քիչ աղ, ավելացնում ենք քիչ քանակությամբ ջուր, լավ կլինի օգտագործել արգանակ, ծածկում ենք կափարիչը և թողնում ենք ջերեփուկը ջերեփվի, շոգեխաշվի, բարեկամներ, մեզանից կպահանջվի ուղիղ 15 րոպե հետո, մենք արդեն կունենանք այս կերակրատեսակը իր ամբողջ շուքով և տեսքով, բարեկամներ, պատրաստ է արդեն ջերեփուկը և մենք նաև նախապատրաստենք համեմելու այս պրոցեսը, համեմելու ենք սամիթով և մաղադանոսով, մի քիչ կանաչի, ես, հա, պատրաստ է արդեն, կարող ենք վերցնել կրակից, ապսեն, որի մեջ մատուսելու ենք, մի քիչ թեթև կանաչի և ջերեփուկը կարմիր լոբով և բամյայով պատրաստ է, հարգելի հեռուստադիտողներ, նորից ուզում եմ հիշեցնել բաղադրությունը, հարգելի հեռուստադիտողներ, գարան միս, գլուխ սող, բամյա, խաշված լոբի, կարմիր լոբի, աղ, պղպեղ մի քիչ և տոմատ մածուկ, հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել ենք այս խանը, նախքան ավարտելը ուզում եմ ևս մեկ անգամ ցանկանալ ձեզ քաջ առողջություն և երջանկություն, ուզում եմ, որ մենք միշտ հպարտ լինենք մեր հայ լինելով և ուզում եմ միշտ ազգ սիրենք ու հայրենիք, ստեսյուն բարեկամներ։ Լոբով ջրեփուկ,
Garan mis 150 gram, khashats karmir lobi 80 gram, bamia 80 gram, sokh 30 gram, tomati matsuk 20 gram, zet 20 gram, kanachi, aghpegh. Բարի խորշակ։